Հարգելի դատարան, միանում եմ գործընկերոջ Սպարոն Ալոմյանի ներկայացրած միջնորդությանը, կարծում եմ այստեղ այն հազվագյուտ դեպքերից է, որ ըստ էության բանավիճելու հարցերն են իսկ չի առաջանում, ելնելով սահմանադրական կարգը տապալելու հանցակազմի այդ բավականին քննարկված ծայրահեղ անորոշ հանցակազմի ձևակերպումից. Նման ձևակերպում պարունակող հանցակազմի պայմաններում չի կարող լինել կոնկրետ մի քանի անձ տուժողի կարգավիճակում, կամ պետք է լինեն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, այդ թվում ի դեպ ստացվում է նաև դուք և ես, կամ չի կարող լինել տուժող. Սա ուղղակի շատ պարզ դրամաբանություն է, ելնելով նորից եմ ասում, մեղսագրվող արարքի բնույթից, էությունից, ձևակերպումներից. Ես կարծում եմ իհարկե շատ հազվագյուտ հանդիպող բան է, բայց իսկապես այնպես է ստացվել, որ այս գործի շրջանակներում բացառություններ լինում են։ Բացառություններից մեկը նաև այն էր, թե ինչ էր ասել հատուկ քնչական ծառայության պետը, ուղղակիորեն արձանագրելով, որ փաստացի հիմնական գործում, սա ի վերջո անջատված մասով գործ է հանդիսանում, հիմնական գործով տուժողի կարգավիճակը պահպանում են անձը, որովհետև ի վերջո մահվան հանգամանքների վերաբերյալ հարցերը քննվում են այդ գործով, իսկ այս գործով անջատված մասի չկա նման հարց, սա ասել է հատուկ քնչական ծառայության պետը։ Նաև հենց դատական նիստերի դալիճում կարող եմ նաև մեր գործընկերներին հիշեցնելու կարգով, երբ քննարկվում էր բացարկի հարցը հենց պարոն Բիշարյանի, պարոն Բիշարյանը ուղղակիորեն արձանագրեց, թե այս գործը ինչի մասին է և ինչի մասին չէ։ Հենց այս պայմաններում հարգելի դատարան գտնում եմ միջնորդությունը առավել քան հիմնավոր ներկայացված է։ Պարոն Ալոմյանը նաև ներկայացրեց հենց կապը մայր գործի և անջատված մասի, այդ տերմինը, որը կա, ես էլ որոշակիորեն օգտագործեցի։ Ակնհայտ է, որ նաև տրամաբանություն կա, թե ինչի է այն մյուս գործով դեռ նույն տուժողի դատավարական կարգավիճակը պահպանվում։ Եվ փաստացի առնվազն այն տեղեկությունը, որը ունենք, թեև իհարկե քրեական գործը անջատվելու պահին ողջ նյութերը մեզ չտրամադրվեցին, և հետևաբար պատշաճ գնահատական տեղեկություն, ընթացքի վերաբերյալ և այլն պետք է օգտվենք նույն զանգվածային լրատվության միջոցներից, բայց առնվազն միշտ խոսում է նրա մասին, որ քննությունը շարունակվում է, թե քննությունը շարունակվում է հենց այդ հանգամանքների վերաբերյալ, ի վերջո, երբ կլինի գործ, որը կուղարկվի դատարան, տուժողի պատշաճ դատավարական կարգավիճակն էլ կիրացվի։ Բացի այդ, հարգելի դատարան, առնվազն նաև ձեզ համար էլ պետք է տարակուսելի լիներ, թե ինչպես է որոշվում տուժողների դատարան հրավիրելու կազմը, ինչպես է դա որոշվում։ Եվ ինչպես է ստացվում, որ նույն ենթադրենք, հարյուրավոր ոստիկաններն էլ չեն ներկայանում դատական նիստերին։ Հենց հարգելի դատարան, կարծում եմ դրա նաև ամենապարզ և պրիմիտիվ պատասխանը ինչու՞ն է, 301 հոդվածով չի կարող լինել տուժող, ուղղակի չի կարող։ Շնորհակալություն։